Մի անհանգստացիր, ես կասեմ գեղեցկության գաղտնիքը Հի, ինչ գեղեցիկ ես, նկարվել է պետք Սիրելի գնացքներ, հիշեցնում եմ, որ պարահանդեսի վերջում լավագույն զգեստի մրցույթ է լինելու Էլեն, հիանալի զգեստը, հուսով եմ կհաղթես Եվ այսպես լավագույն զգեստի համար մրցույթը սկսված է Մասնակցում են Էլենը Էլենի զգեստով, Սուրենչիկը ծովահենի զգեստով, մեր սիրելի տիկին նոնան։ Եվ իհարկե լավագույն զգեստի մրցման հաղթող լուսնյակը, իր չեմպիոնի զգեստով։ Երեխեք, լուսնյակին չեք տեսել։ Մենք միասին ենք, բայց տեսնես ուր է։ Բարև։ Էլեն, դու ընկերուհուդ հետ ես։ Այո, ես ու լավագույն ընկերուհիս ենք։ Լուսնյակ, ես էլ քեզ եմ փնտրում Էլեն, ով է քեզ հետ? Հա, անունն ինչ է Լուսնյակ, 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 լուսնյակ Ոչինչ չես կոտրել Ամեն ինչ կարգին է
ֆուտբոլը թույլիկների համար չէ։ Ես կհասնեմ, Էլեն, սպասիր ինձ։ Կուզես, ես ֆուտբոլ խաղալ սովորեցնեմ։ Ոչ, ես գնդակով խաղեր չեմ սիրում։ Բայց շատ ուրիշ խաղեր ու սպորտաձևեր կան։ Ես քեզ ցույց կտամ։ Ցած կհարթակ ամենահեշտ ու ուրախն է։ Ես այս ձևում չեմպիոն եմ։ Հոպա! Ոայ մայրիկ ջան։ Թռնելը իմը չէ, ուրիշին սպորտաձևեր կան։ Ինչի դեպեց սկեյթը, եթե անիվներ կան։ Էլեն, շախ և մատ։ Շախմատն էլ իմը չէ։ Գուցե գնդակով մի բան փորձենք։ Սկսում ենք մարզանքը։ Էլեն, դու դարպասապահի տաղանդ ունես։ Դե ինչ, խաղանք։ Ֆուտբոլը թույլիկների համար չէ։ Դա դեռ կտեսնենք։ Էլեն, Էլեն! Հաղթելու համար մենք մարզվել ենք, որ ձեզ հետ ընկերանանք։ Հիմա մենք հիասքանչ դարպասապահ ունենք։ Ակնոցս չի տեսել։ Եկեք զինվորիկին գտնենք, նա դեռ չգիտի, որ կարուսելների այգին բացվել է։ Գիտեմ ձեր կարուսելների այգին, ես իմ կարուսելն ունեմ։ Այդ դեպքում ինչ ես անում այստեղ։ Ես իմ կարուսելն ունեմ, այ… Թորնիկս, արդեն նստել ես մեծ անիվը, նա վախենում է բարձրությունից։ Ուժեղ դիմացկուն տղա է, բայց բարձրությունից վախենում է։ Ես հենց իմացա կարուսելների այգու մասին, նրան մի անգամից տար այնտեղ։ Դե լավ, որտեղ է այդ ձեր այգին։ Բարձրությունից վախը տարածված հիվանդություն է և կարելի է ենթադրել, որ բուժվում է բարձրությամբ։ Ես կարծում եմ, ավելի ճիշտ է մեղրով կամ ուրցով բուժելը։
Ոչ, միայն բարձրությամբ։ Բատուտը բարձրության հետ ծանոթանալու ամենանվտանգ եղանակն է։ Համարի անվտանգ։ Բատուտն ինձ դուր է գալիս։ Հիմա իմ հերթն է։ Զինվորիկ, վայել իր այն։ Իջեցրեք ինձ այստեղից։ Ամեն ինչ լավ կլինի։ Իջեցրեք ինձ այստեղից։ Կարծում եմ նրա վախը չի բուժվել։ Ոչինչ, մի անհանգստացիր, այսօր չստացվեց, վաղը կփորձենք։ Կամ հաջորդ տարի։ Կամ հաջորդ դարում։ Ես ուղակի ձեզ համար էի վախեցե։ Երեկոյան, հավաքվենք Խարույկի մոտ։ Իհարկե, պատմություններ կպատմենք։ Ինչ անեմ, վարակուրները լվացի, իսկ ինչպես չորացնեմ։ Վաղը դպրոցում ստուգումներ են լինելու, եթե նույնիսկ վազեմ այս ու այն կողմ չեն չորանա, այ քեզ պորձանք։ Հիմա մեզ էլ պետք է չորացնեք։ Լավ, վախենալու պատմությունների ժամանակն է։ Դե, ես գնացի։ Այդ ուր ես գնում։ Վախենալու պատմությունները հիմարություն են, խելացին ոչինչից չի վախենա։ Աչքիս դու վախենում ես։ Ես չեմ վախենում։ Այնքան չես վախենում, որ հենց հիմա կարող ես հասնել լճին և վերադառնալ։ Ու չես վախենա ուրվականներից։ Ուրվականներ չկան, այ կտեսնեք։ Գորիկ, շատ հեռու չգնաս։ Չէ, պետք է լճին հասնեմ։ Գորիկը ուրվականների չի հավատում, նրա հետ անհետաքրքիր է։ Ոնց կարելի է վախենալ ինչ-որ ուրվականներից։ Ճիշտ է, մենք էլ հաստատ չենք վախենա։ Այ, վախենալու բան չկա, ուրվականներ չկան, ես չեմ վախել։ Այ, գիտությունը, այ, մերժում է, ուրվականներին, աչքիս երևաց։ Ա-ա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 
Մենք ինչ է, վրաններից վախեցանք։ Ահա թե ինչ, ես էլ մտածում էի, ով ինձ վախեցրեց անտառում։ Մենք անտառում չենք եղել։ Ինչ էլ ցուրտ է, պատկերացնում եք, վարակույրները լվացի, իսկ վախը դպրոցում ստուգում է, պետք է գիշերը չորացնեմ, դրա համար էլ վազում եմ, չորացնում եմ։ Տիկին Նոնա, թույլ տվեք օգնել ձեզ։ Ուրվականները գոյություն չունեն, ուրվականները գոյություն չունեն։ Ընտիր Կինոեր, տեսակ վերջում ինչպես թերով կիսեց, իսկ նա հուպ, նորից կենթանի է։ Իսկ նա վախից ամբողջ ընթացքում աչքերը փակ էր նստել։ Է, դու էիր աչքերդ փակել, ես ամեն բան լսում էի։ Վանիկ պապիտունը Կինոյի սև դղյակին է նման։ Ինչ էր, ոնց որ մեկը մռնչում է։ Եվ դա գնացք չէ։ Ոնց որ մեկն իր զոհին է մոտենում։ Մոտենում է զոհին։ Աստորեն Վանիկ պապա այս հեքիաթի նման լիալուսնի օրը դառնում է հրեշ։ Կուզեի ավելի լավ իմանալ ինչ հրեշ, դա կարևոր է։ Այստեղ գրված չէ, բայց ձայներից ենթադրում եմ, որ վախենալու և վտանգավոր։ Խեղճ Վանիկ պապ, դա երևի մենակությունից է։ Իսկ կարող է մենք սխալվում ենք։ Մի տարբերակ կաստուգելու, մենք սխալվում ենք թե ոչ։ Մենք պետք է սպասենք, որ լուսինը դուրս գա, իսկ հետո… Իսկ հետո ինչ… Ինչ, հետո նա դուրս կգա ու քեզ կուտի, հասկացար։ Կարող է քեզ ուտի, ես Վանիկ պապին օգնել եմ ծաղիկները ջրել, իսկ դու ոչ։ Գորիկ, իսկ ջրով դու ինչ ես անում։ Ես լսել եմ, որ երբ նրանց ջրում ես, նրանք բարի են դառնում։ Լուսինը դուրս եկավ, հիմա Վանիկ պապը լույսը կհանգցնի ու… Բոքոմ, դու իր գետնի ինդիր։ Ես այն բարձապես բռնել եմ։ Շատ խորամանկ ես, դու իրը բոլորիս էլ պետք է։ Ինչու պախար, հա։ Իսկ դու ինչու պախար։ Դե վերջ, ստիպված ենք ծայրահեղ քայլերի դիմել։ Խայծը մի համեղ բան է, որը հրեշը սիրում է, բայց չունի դա։ Ես չեմ ուզում խայծ լինել, ու հետո ես հեչ էլ համեղ չեմ։ Բայց դու չաղլիկ ես։ Հա, նշանակում է, նաև համեղ ես։ Իսկ նա ինչ կիմանա, որ եկել եմ։ Նա կգա քո հոտը, դուրս կգա ու կուտի քեզ։ Այ չէ, ավելի ճիշտ կփորձի, իսկ մենք հենց այդ պահին կջրենք։ Կարիք, ես երևի թե հոտ չունեմ։ Ուրեմն մռնչա։ Այսպես։ Ո՜տ է, ախորժալի չես մռնչում, նայր ինչպես է պետք, սովորիր։ Ես ինչ բան է, հա, չեն թողնում հանգիստ քնես։ Այստեղ է նա, ջրեք դրան, արագ։ Հիմա ես ձեզ ցույց կտամ, գորեք եստեղից։
Ձեզ ինչ կա, այդ ինձ են ջրել։ Գիտեք ինչ եմ մտածում, միգուցե Վանիկ պապը քնի մեջ էր այդ ձայները հանում։ Նա խրացնում էր, խրացնում էր։ Ինչով զբաղվեմ։ Բարև Տիգրան, ինչ ես անում։ Հեչ, ոչինչ էլ չեմ անում։ Իսկ դու գիտես, որ բոլոր գնացքները գնացել են երկաթ գծերը ձյունից մաքրելու։ Դու էլ ժամանակդ մի վատնիր, ինչ որ օգտակար բան արա։ Այ, այ, Տիգրան, արի միասին ունեմ արդ պատրաստենք։ Չէ, չեմ կարող, հայրիկս ասաց օգտակար բան պետք է անեմ, բայց չգիտեմ թե ինչ։ Հիմա կմտածեմ, Գորիկին էլ հարցրու, նա հաստատ գիտի։ Գորիկ, բարև, այդ ինչ ես անում։ Փորձեր եմ կատարում։ Իսկ դա օգտակար բան է։ Իհարկե, փորձերն օգնում են, որ գիտությունը զարգանա։ Իրոք, այդ դեպքում ես էլ կօգնեմ գիտությանը։ Ինչ պետք է անեմ։ Պետք է հետևես սլաքին։ Ստացվում է, Տիգրան։ Ույ, ես հասկացա, որ դեռ այդքան խելացի չեմ, որ գիտությամբ զբաղվեմ։ Այ, Սուրենչիկ, բարև, գոնե դու գիտես ինչ օգտակար բան կարող եմ անել։ Ես գիտեմ, որ սպորտով զբաղվելն օգտակար է, ու հիմա գնում եմ սահելու, գալիս ես ինձ հետ։ Գնացինք։ Հեյ, հապա, հավես էր, չէ։ Բայց սրանից ինչ օգուտ կա։ Ոնց թե, մեծ, համառողջ կլինես, համեր ուրախ։ Ժամանակի կորուստ է, ավելի լավ է մի օգտակար գործ անել։ Հեյ, հոպա, օգտակար գործ։ Վանիկ պապ, ինչ անեմ, որ ժամանակս օգտակար ծախսեմ։ Հետևիր ինձ, հիմա կտեսնես։ Սարձեք, քաղաք ենք պատրաստելու։ Իսկ ինչու՞։ Օգտակար գործ էիր ուզում, չէ՞, դե ուրեմն արա։ Գորիկ, Տիգրան ինչ ես տեսել։ Նա ինձ օգնում էր փորձ կատարել, բայց ափսոս չկարողացավ։ Ինչու՞։ Որովհետև երբեք ոչ մի գնացք չի կարող լույսի արագությամբ սլանալ։ Իսկ մենք սպորտով ենք զբաղվում, բայց նա գնաց Վանիկ պապին օգնելու։ Հայրիկն ասել էր նրան օգտակար գործ անել, տեսնես ինչ է հնարել, եկեք գնանք պարզենք։ Ինչ սիրուն է, անհավատալի է։ Տիգրան, իսկապես դուք եք արել։ Եթե ժամանակը ճիշտ օգտագործես, ամեն բան էլ կարող ես։ Շնորհակալ եմ, մենք այսքան լավ ամրոց չունեինք, խաղալու տեղ էլ չկար, բայց հիմա բոլորս մի լավ կուրախանանք։ Շատ շնորհակալ ենք։ Հասկացա։ Ինչ հասկացար։ Օգտակար է այն գործը, որի համար քեզ շնորհակալություն են ասում։ Ոյ,
Երբանից են ձնակույտերը վազում? Ոտորգի նախազգուշացում, ոտորգի նախազգուշացում, սպասվում է ահավոր ձնաբուկ, բոլորը թաքնվեք մինչև ձնաբքի ավարտը, ոտորգի նախազգուշացում. Նույնիսկ ժամապահը փախավ. Ուր են բոլորը շտապում այսօր? Ուսամ գոնե Գորիկը տանը կլինի. Գումարել, հանել, հետո բազմապատկել. Ոյ, տեսար, հիմա ես էլ տեղաշարժվեցի. Ինչու ես մագնիս կախել սենյակումդ, Գորիկ? Մագնիսականությունն եմ ստուգում. Ուզում եմ հասկանալ, մարդկանց ինչն է ձգում դեպի մինյանց. Մենք ընկերներ ենք, չէ, իսկ ինչու? Իմ կարծիքով մագնիսականության պատճառով. Բայց դեռ ոչ ոքի չպատմեց սրա մասին. Ոյ, ոյ, ավելի լավ է փափուկ հատակը ուսումնասիրես, քան քոնին ընկնելը ցավոտ է. Իսկ ինչու ես ինձ հյուր եկել, ինչ որ տեղ ունենք գնալու? Հակառակը, ոչ մի տեղ գնալ չի կարելի. Չես լսել, որ ուժեղ ձնաբուկ է սպասվում? Ձնաբուկ? Դա հրաշալի է! Ինչ հրաշալի բան կա ձնաբուկի մեջ? Հասկանում ես, Տիգրան, ընկերությունն ամենալավը փոթորիկների ժամանակ է դրսևորվում. Հիմա մագնիսականությունը կստուգենք. Ես թույլ չեմ տա դուրս գալ, հայտարարել են, որ փոթորիկ ու ձնաբուկ է լինելու, պետք է տանը նստենք. Ոյ, ոյ, Գորիկ, Գորիկ, կանգնիր, հիմա մագնիսականությունը կստուգենք, միացրու մագնիսային չի թողնի, որ փոթորիկը քշի ինձ. Ու ոնց պիտի միացնեմ այն առաստաղից? Ոյ, ոյ, ոյ. Փոթորիկը քշել է Գորիկին, պետք է հետ բերենք. Պետք է հասկանանք, որտեղ փնտրենք Գորիկին. Փոթորիկը շատ ուժեղ էր, կարող է ձյան տակ լինի. Գորիկ! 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 Ճիշտ ասած, ես ժամապահն եմ, ոչ թե Գորիկը. Ես ոնց է ինձ քշել? Գորիկին չեք տեսել? Նա ուր ասես կարող է լինել. Վայ, Գորիկը հիմա ձյան տակ կմրսի ու կքարանա, ախր նա երկաթից չի։ Դե, այսինքն, ուղիղ իմաստով իհարկե երկաթից է, բայց փոխաբերական իմաստով երկաթից չի։ Ճիշտ է, Գորիկը երկաթից է։ Այսա է մագնիսականության ուժը և ընկերության ուժը, իհարկե. Երեխաներ, մի հարց ունեմ, ձեր այդ մագնիսը միայն Գորիկներին է ճանաչում, թե ժամապահներին էլ? Հեյ, ձկներ, բարև! Բարև, ձկներ! Ձկներ, դուք մեզ լսում եք? Կամաց, լրեք, այստեղ չի կարելի բղավել, կվախեցնեք ձկներին. Ուժը,
Կաշի։ Ահայ սավորս է։ Ընտիր է։ Տիգրան, խորտակվեցիր, ոնց որ սուզանավ լինես։ Էյ դուք, լրեք, ձկներին կվախեցնեք։ Ինչու են ձկները վախկոտ։ Ձկները առեղծվածային են։ Դա շատ հետաքրքիր է։ Ընտիր է։ Ինչ որ բան պակաս է։ Էվրիկա։ Սա մեր Սուզանավն է։ Հիմա ամեն ինչ կիմանանք ձկների մասին։ Ես ավելի լավ է ափին սպասեմ։ Ինչու ես վախենում, չէ՞ որ գորիկը հանճար է։ Չենք խորտակվի։ Վերցրու, մեզ հետ կկապվես։ Հեյ, ձկներ, բարև։ Բարև, ձկներ։ Ամեն բան կարքին է։ Ամեն ինչ հրաշալի է։ Ոտ, սա ինչ է։ Նման բան չենք տեսել։ Այստեղ ինչ ասես կա, նայիր։ Վանիկ պապին անակնկալանենք։ Հա, հաստատ, ուրախանա։ Կաշիր, կաշիր, կաշիր։ Օգնեք ինձ, օգնեք։ Այսօր որսն ուղղակի ընտիր է։ Չեք հավատա, թե ինչ է Վանիկ պապը հանել ջրից։ Հետում հետ ես խոսում։ Ես? Հա։ Ինքս իմ հետ։ Տես ուրախությունից չկշվես։ Գնացի տուն։ Դուրս եք գալիս։ Էլեն, մենք խնդիր ունենք։ Էլեն, մենք խնդիր ունենք։ Օգնեցեք, օգնեք, Տիգրանն ու Գորիկը խեղդվում են։ Կաշիր։ Իմ փոքր էլ Վանիկ պապ։ Դուք մեզ փրկեցիք, շնորհակալ ենք։ Իմացաք, թե ինչու են ձկները վախպոտ։ Չհասցրինք, մնաց հաջորդ անգամ։ Լրսերի ֆրիսթայլի չեմպիոնն է Լուսնյակը։ Հավաքելը հեշտ է, իսկ այս ժամանակին կանգնելը… Այդ ինչպես արեց։
ընտիր է։ Ինչպես կարողացավ կանգնել։ Մաշիկները հատուկ գնացքների արգելակման համար են։ Զինվորիկ, իսկ դու ճանաչում ես Լուսնյակին։ Լուսնյակը իմ զարմուհին է։ Ուի դեպ, այսուհետ մեզ մոտ է ապրելու։ Դե մեզ հետ գնացքաշենում։ Ուրա! Վանիկ պապի ծաղիկներն են։ Հաստատ կպատժի ձեզ։ Գալիս են։ Ընկերներ, ահա եւ Լուսնյակը։ Բարև, արի ընկերանանք։ Ինչ լավ է, որ դու եկել ես։ Դուք այնքան լավն եք, գիտեք որտեղ կարող եմ մարզվել։ Ամենուր։ Ես ինչ է կատարվում, երկաթգիծը խաղալու տեղ չէ։ Ով է ձեզ թույլ տվել մրցել այստեղ։ Մենք ուղղակի խաղում ենք։ Դուք չգիտեք, որ Բաքում են խաղում։ Իսկ այստեղ կարող եք վնասվել։ Հիանալի է։ Հիմա հետ պետք է գնանք։ Մաշիկները։ Մաշիկներ չեմպիոնների համար։ Կներեք մեզ ծաղիկների համար։ Ծաղիկների համար ես չեմ բարկանում։ Դրանք հենց դրա համար են։ Նվիրելու և ջրելու։ Մենք հասկացանք, երկաթգիծը խաղալու համար չէ։ Նորից, ածուխը չերիքեց, մինչև վերև։ Ածուխով քշելը դաժան է։ Ինչ կասեք, եթե նորարարություն մտցնենք։ Նորարարություն։ Նորարարություն, երբ մի հին ու մաշված բան փոխում են, ոյ, մի ուրիշ ավելի նոր ու թարմ բանով։ Դու առաջարկում ես Վանիկ պապին Սուրենչիկով փոխել։ Ոյ, ես առաջարկում եմ Վանիկ պապի ածխե շարժիչը փոխենք էլեկտրականով։ Բայց քո շարժիչը ոնց որ թե անշարժ է։ Կշարժվի, եթե գնաս սայլակի հետևից։ Աչքիս շարժիչը քեզ մի լավ տոկի տվեց, հա։ Այ, կարևորը սարքեցի այն, տեսականորեն, այ։ Իսկ գործնականորեն։ Իսկ գործնականորեն ինձ տոկը խփեց, տեսար, այ։ Վերջինն էլ պտտենք ու արդեն պատրաստ կլինի։ Շնորհավոր Վանիկ պապ, նորարարությունը հաջող անցավ։ Եվ ահա, փորձնական պտույտ արա։
Բարի գալուստ ժամանակակից շարժիչների աշխարհ! Իսկ այդ աշխարհում արգելակներ կան, հա? Ой, չեմ կարողանում կանգ առնել! Ինչու Վանիկ պապը չի կարողանում արգելակել? Տեսականորեն Վանիկ պապի արգելակները նման մեծ արագության համար ստեղծված չեն! Դե լավ, կփորձենք գործնականորեն կանգնեցնել! Մենակ թե չանանք ստանաք, Վանիկ պապ! Ձեր վախերը ինձնից մի թաքցրեք! Դե գոնե մի բան ասեք! Դե դա մի քիչ այն չեր, ինչ ես ուզում էի լսել. Վանիկ պապին կանգնեցնելու հարցը լուծեցինք. Հիմա մնաց զբաղվենք Վանիկ պապին ռելսերից պոկելու հարցով. Եվ Վանիկ պապին իր հին ածխային շարժիչը վերադարձնելու հարցով. Ես էլեկտրական շարժիչով ճոպանուղի եմ կառուցել Վանիկ պապի համար. Ապրես, իրականացրիր քո նորեկարությունը. Նորարարություն! Շինարարություն է գնում. Չէ, չի գնում. Բայց այնտեղ գրված է. Շատ բանը գրված. Ես երեք օրը հետևում եմ. Կարող ես ինքդ նայել, շինարարություն չի գնում. Հա, ոչ ոք նույնիսկ չի մոտենում. Գուցե շինարարությունը հասցեն չգիտի ու մոլորվել է, կամ գուցե հիվանդացել է. Նրանք այն հերվի կամուրջով են անցել. Բայց ինչու է կյանքում ամեն հետաքրքիր բան գետի մյուս ափին տեղի ունենում? Տիգրանը գիտի ինչ անել, գիտությունը մեզ կօգնի. Տիգրանն ու գիտությունը անհամատեղելի են. Այս անգամ համատեղելի են. Ես ամենաժամանակակից ինժեներական գիրքն եմ գտել. Իդեպ գիրքն անցած դարի է, բայց այնտեղ գնացքների համար մի նոր գյուտ կա. Կոչվում է Շոքենավ. Այն ձեզ հաճելի հանգիստ կպարգևի. Իսկ երբ է պարգևելու այդ հանգիստը, գրված չէ? Հետո, դու մի շեղվիր, գերանները քիչ են. Իհարկե կարող էիք ավելի հաստ գերաններ բերել. Շոքենավ Տիգրանը սիրով ձեզ հրավիրում է մյուս ափ. Այստեղ իսկապես շատ հաճելի է ու հանգիստ. Հա, Տիգրան, Շոքենավը հիանալի գյուտ է. Դե երևի ընտիր է, էլ ստիպված չենք այն հերվի կամրջով անցնել. Հիանալի գյուտ է. Մեզ չեք տանի մինչև մյուս ափը? Իհարկե. Ես շտապ պետք է անցնեմ ափը, ես համերգից ուշանում եմ. Տիգրան, կտանես? Իմ ընկերը առանց վառելիքի է. Լավ կլիներ ածուխ հասցնել նրան. Բոքոնն այսօր 4 է ստացել ստուգողականից. Հե, տան է, կտանես մեզ.
Գորիկ, իսկ չեն կարող Տիգրանի համար մի նոր սարք հորինել? Եթե կարելի է, թող անցած դարից չլինի։ Մայրիկս ասում է, որ շինարարությունն ավելի արագ է գնում, երբ հրամայական ձայնով ես ասում։ Դե գնանք գեներալին ասենք, գուցե նա հրամայի ու կամուրջ նարակ կառուցեն, նա մի լավ կբողավի։ Ապա, այսպես չեղավ։ Միևնույն է, Շոքենավը մեզ շատ հաճելի րոպեներ է պարգևել։ Հատկապես Տիգրանին։ Ես էլ չեմ կարող, ինձ այստեղ թողեք։ Ա, ինչպես է, որ հենց սար ենք բարձրանում, այս մեծ վագոնը շալակելու իմ հերթն է գալիս, անարդար է։ Գորիկ էլ մի փնփնթա, արդեն ասնում ենք, տեսել են ինչ խելոք է։ Ես չեմ կարող նայել, ակնոցս քրտնել է։ Համարյա տեղում ենք, հիմա կիչնենք, հետո կթեքվենք ու հասանք։ Հրեք ինձ, խնդրում եմ, ես խրվել եմ, չեմ կարող։ Հիմա իմ հերթն է։ Հետաքրքիր է, այդ վագոնն ուր գլորվեց։ Հիմա ինչպես առանց Հովանոցի ու Քչովի ներքնակների ծովը գնանք։ Վագոնն ինքն իրեն չէր կարողան հետանալ, այն գողացել են, մենք պետք է գտնենք այն։ Իսկ գուցե պետք չէ գտնել։ Բարև, դուք չեք նկատել, որ մեր վագոնն այստեղով անցած լինի։ Այն կանաչ էր։ Ինչ վագոնն է փախել։ Այն կանաչ էր։ Դուք ծնդել եք։ Տեսոք, ինչ կապույտ կնճիթով կարմիր փղին, նա այն թփերում է ապրում։ Կապույտ կնճիթով փղ։ Այս ինչ էր, աչքիս էր երևում, ինձ թվում է շոքից էր, երևի գժվել եմ։ Ոչ, Տիգրանչիկ, ես վագոն չեմ տեսել։ Պարզվում է, Ստվերում ավելի հաճելի է արևայրուկ ընդունելը, քան տաք արևի տակ։ Ա, նայեք, գոնե հիմա տեսակ։ Ինչ, նորից կարմիր փիղ։ Ոչ, ոչ, գծավոր կապույտ ուղտ էր, նա կարմիր փղի հետ այն թփերում է նստած։ Այս ինչպես եմ արևահարվել, խնդրում եմ ինձ Ստվեր տարեք, ես պետք է մի քիչ հանգստանամ, ծանր տեսողական պատրանքներ ունեմ։ Նա երևի արևահարվել է։ Արևահարվել եմ, ընկերներ, ափսոս չեք տեսնում իմ տեսիլքը, այն շատ գեղեցիկ է։ Ահա թե ինչ էր այդ տեսիլքը, արագ վազեցինք, քանի այն չի անհետացել։ Իմ կարմիր փիղն այնքան փափուկ է։ Իսկ իմ փափուկ ուղտը շատ հարմար է։
պառկեք և արևայրուկ ընդունեք, այնքան, որ դուք էլ տեսիլքներ ունենաք։ Գորիկ, արի խաղալու։ Գորիկ, Գորիկ, նրան հոսանքն է խփել։ Վախեցակ, դա իմ նոր գյուտն է, անվանել եմ Գևորգ 2000, իմ կրկնօրինակն է, իմ փոխարեն պետք է տունը մաքրի։ Գորիկ, դու հանճար ես։ Իսկ ո՞նց է կառավարվում։ Վահանակով, նայեք, Գորիկը անբան է։ Սխալ կոճակ է, ահա, Գորիկը ամենաաշխատասեր գնացքն է։ Ինձ թվում է, սկզբում ճիշտ կոճակն էիր սեղմել։ Խաղալ էիք ուզում, հա? Գևորգ, հավաքիր։ Ուրեմն գնացինք։ Լավ, լավ, պաստորեն պրոֆեսոր Գորիկը Գևորգ 2000-ն է ստեղծել։ Բարի լույս։ Ինչ է եղել։ Կարող եմ ծաղիկները ջրել։ Տղաս, ջրելը լուրջ գործ է։ Բայց դու ոնց որ թե պատասխանատրես, դու կկարողանաս։ Ուֆ, ես գնամ մի քիչ քնեմ։ Ինչ եղավ, Գորիկ, ինչ ես արել։ Վանիկ պապ, կարկանդակ եմ բերել։ Վանիկ պապ, ինչ այստեղ կատարվում։ Ինչ անկարգություն է։ Ոստոց, իմ հետ Գորիկն է մեղավոր։ Լավ, լավ, հուր է այդ ամպիտանը։ Ահա և նա, բռնեք նրան։ Հայքեզ բան, չեն էլ տարբերվում, դե խոստովան է, կով է անկարգություն արել։ Դա իմ կրկնորինակն է արել, ես կապչուն եմ, ազնիվ խոսք։ Այդ նա է կրկնորինակը, դու կրկնորինակն ես, ես Գորիկը, ոչ ես եմ Գորիկը, ոչ ես, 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 սա պատահմամբ ձերը չէ։ Գորիկ, այս ինչ արեցիր։ Ուֆ, հիմա արդեն գիտեմ, տունը պետք է մաքրեմ միայնակ։ Հա, Կաշեկալքինը, հաջորդը Լուսնյակն ու Էլենն են։ Հիանալի է, հիանալի է, թեթև ու արագ գնացքներ են, հաջորդը Սուրենչիկն ու Բոքոնն են։ Ինչ էլ ծանր գնացք է, Տիգրան, խնդրում եմ օգնիր Սուրենչիկին իջնել։ Բոքոն,
Ես ինչպես ես չաղացել? Ես չաղ չեմ, ուղղակի լավ գնացքը պետք է շատ լինի։ Տատիկսը այդպես ասել, գիտեք ինչ համեղ վառելիք է նա պատրաստում, անիվները տել հետը կուտես։ Ծանր գնացքները ամենահզորն են, նրան կարող են ծանր բեռներ տեղափոխել, երկաթ, գերան, քարեր։ Լսեցիք, ես չաղ չեմ, ես հզոր եմ։ Մի համով բան կպահեք։ Տղաներ, իսկ դուք չեք պատրաստվում օրիորդին զիջել ճանապարհը։ Դե ինչ, բոլորը կան։ Բոքոն նշանում է։ Այստեղ եմ, այ։ Լավ, այսօր առաջադրանքը լսեք։ Այս տարածքում վառելիքով վագոն կա, պետք է այն քարտեզով գտնեք ու քաղաք հասցնեք, պարզ է։ Այ, թողեք ես էլ նայեմ։ Բոքոնիկ, երևի թե մեզ հետ չգաս, սա դժվար առաջադրանք է, չես կարողանա։ Ես կարող եմ, ես հզոր եմ։ Ձախ գնանք։ Ոչ, գնում են կաչ։ Ահա, գտանք այն։ Շատ բարձր է, կարող ենք վնասվել։ Ստիպված ենք շրջանցել։ Բռնվեք, գալիս եմ օգնության։ Ահա եւ ես։ Առաջադրանքը կատարված է։ Բոքոնի շնորհիվ։ Առանց նրա գլուխ չէինք անի։ Ինչ հաճելի է ծանր գործից հետո հանգստանալը։ Լուսնյակ։ Բոքոն, արի խաղանք։ Արագացու, քեզ ենք սպասում։ Լավ, վազում եմ։ Հեշտ եք ասում, արագացու։ Դե ինչ, Բոքոն, սկսեցինք։ Բոլորս միասին։ Ահա։